Այսպես հայտնի է, որ սեպտեմբերի 8-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հերթական աշխատանքային այցով կլինի Ռուսաստանի Դաշնություն, սա վերջին մի քանի ամիսներին արդեն 4-րդ այցն է Ռուսաստանի Դաշնություն եւ 3-րդ հանդիպումը Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Արդյոք այս կար ժամանակական ընթացքում Ռուսաստանի Դաշնություն մի քանի անգամ այցերը խոսում են այն մասին, որ հայ-ռուսական հարաբերություններում առաջացել են խնդիրներ, որոնք հրատապլուծման կարիք ունեն։ Այս թեմայի շուրջ այսօր կզրուցենք քաղ տեխնոլոգ Կարեն Քոչարյանի հետ։ Բարի ձեզ, պարոն Քոչարյան, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Եվ այսպես, սա հերթական աշխատանքային այցն է, թե պարտադրված այցը։ Ենթադրվում է, որ պաշտոնապես արդեն անգամ եթե չեմ շոթում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ դա քննարկվելու են երկու կողմանի հարաբերություններ, այդ թվում երևի թե տնտեսական տարբեր ոլորտների, ամենայն հավանականությամբ նաև պաշտպանական ոլորտի, որովհետև Հայաստանը նաև բացի այն, որ Եվրազիայի անդամ է, ՀԱՊԿ-ի անդամ է, բայց ավելի ստույգ այնինչ կատարում է վերջին մեկ ամսում, այնինչ երևում է, հա, այն իրողությունները, որոնք կան, այսինքն Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի երկու հայտարարությունները, Ռոբերտ Քոչարյանին կալանավորել, բաց թողնել եւ ամենակարևորը, որը որ փաստացի պաշտոնապես ֆիքսվում է ռուսական մամուլում, դա ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Խաչատուրովի կալանավորել է եւ բաց թողել է, որովհետեւ ռուսական մամուլը եւ ռուսական պաշտոնատար անձիկ փաստորեն չեն թաքցնում, որ այդ քայլը բերել է ՀԱՊԿ, ընդհանուր ՀԱՊԿ, որի հիմնական կոորդինատորը նախաձեռնողը եղել է Ռուսաստանը, հեղինակության հետ խաղալուն, հա, այսպես ասած, որովհետև այնտեղ ես որ նայում եմ վերլուծությունները մամուլի ռուսական, այնտեղ ասում են՝ բարի, մենք չենք խառնում Խաչատուրով Հայաստանի Հանրապետության քաղաքացի, հետ կան չէիք, ինչ ուզում էիք անեիք, բայց քանի դեռ նա ՀԱՊԿ գլխավոր քարտուղար է, գործող, մենք չպետք է մամուլից իմանայինք, հա, որ նրա դեմ գործի հարուցված եւ կա կալանավորելու արդեն որոշում։ Ճիշտ է, հետո բաց թողեցին, անգամ թույլ տվեցին, որ մեկնի Մոսկվա, շարունակի իր կատարել իր պարտականությունները, բայց այդ հայտնի հրեական անեկդոտ կա, ложка нашлась, но осадок то остался. Այսինքն այդ հարցերը լավ Յուրի Խաչատուրովի հետ կապված Ռոբերտ Քոչարյանի մասով այդ հարցերը քննարկվելու են հանդիպմանը։ Ենթադրում եմ, պաշտոնապես բնականաբար ոչինչ չի ասվի, կամ կարող է եւ ասվի Խաչատուրովի հատվածով, որտեղ Խաչատուրովը այնուամենայնիվ Քոչարյանի պաշտոնատար անձ է, ՀԱՊԿ-ի, Քոչարյանի մասով կարծում եմ չի ասվի ոչինչ, բայց ենթադրվում է, որ անպայման կքննարկվի։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հայտարարությունը, թե պաշտոնական Մոսկվան անհանգստացել է Հայաստանում տասնամյա վաղեմության գործերի բացումը, այստեղ ինչն է անհանգստացրել Ռուսաստանին։ Խաչատուրովի գործը պաշտոնապես Խաչատուրովին է, ահա, պաշտոնապես Խաչատուրովին է, ոչ պաշտոնապես, ասում եմ, այն ինչի մասին կխոսան, բայց որի մասին ենթադրվում է, որ մամլո հաղորդագրությունում ոչինչ չի լինի, դա տարբեր կալիբրի պաշտոնատար անձիկ են, ոչ միայն Քոչարյանը, Միքայել Հարությունյանն էլ, որը ըստ Interfax-ի ոչ պաշտոնական, հա, աղբյուրների հայտարարվեց, որ 2002 թվականից Ռուսաստանի քաղաքացի, իսկ Ռուսաստանի քաղաքացուն Ռուսաստանը օրենք ունի էքստրադիցիա չանել։ Իհարկե, այստեղ մեկ այլ նոնսենս կա, ոնց կարող էր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետը միաժամանակ լինել Ռուսաստանի քաղաքացի։ Այստեղ ավելի շատ դա է արդեն պետք է հետաքրքրի Հայաստանի Հանրապետության թե իշխանություններին, թե ընդհանրապես հասարակությանը, քան այն, թե ինչի են բռնում, բաց թողում եւ այլն եւ այլն։ Արդյոք այս կար ժամանակական ընթացքում այս արդեն գրեթե 4-րդ անգամ այս Ռուսաստանի Դաշնություն խոսում է այն մասին, որ այն պնդումներին, որ հայ-ռուսական հարաբերությունները դեռ մի բան են ավելի լավ են զարգանում, իրականությունը չի համապատասխանում եւ իրականությունը չի կարելի թաքցնել խոսքերի տակ, սա խոսում է այն մասին, որ Ռուսաստանը չի ադապտացվում հայկական հայաստանյան նոր իրականությանը։ Գիտեք, Ռուսաստանի նման երկրները, խոսքը նրա մասին է, որ ոչ թե բուն Ռուսաստանը, այլ աշխարհակաղակական կենտրոնները, Միացյալ Նահանգները, Չինաստանը,
Ֆրանսիան, Մեծ Բրիտանիան, չգիտեմ, Իրանը, այս կարգի երկրները իրենք չեն ադապտացվում։ Իրենք ադապտացնում են։ Չէ, եթե կարող ես իրենց ադապտացնել, հալալա։ Ես միայն վեր կգնամ, ներողություն կխնդրեմ, կծափարեմ եւ կասեմ, ես խոնարհվում եմ։ Բայց եթե չկարողան փորձանես ու չկարողանաս, դա կարող է շատ վատ հետևանքներ ունենալ։ Սակայն գլոբալ առումով կարծես թե հայ-ռուսական հարաբերություններում ոչ մի բան չի փոխվել, շարունակվում են նույն գիծը։ Գլոբալ առումով առերևույթ, այո, բայց եթե Ռուսաստանի պաշտոնատար անձին, հա, օրը մեջ հայտարարություն են անում, ուրեմն ինչ որ մի բան փոխվել է։ Ինչն է փոխվել։ Անձնական դաշտում է գտնվում այդ փոփոխությունները, թե հարաբերությունը։ Ես կարծում եմ, ոչ, քաղաքական դաշտում է գտնվում։ Ну, անձնական դաշտը ունի իհարկե այսօրվա չէ, երևի թե աշխարհի այդ գալուցի վեր, քաղաքակրթության այդ գալուցի վեր, անձնական միջանձնային հարաբերությունները միշտ էլ դեր խաղացել են մեծ քաղաքականության մեջ։ Բայց խնդիրը այն չէ, որ միայն անձնական են, որովհետև ես կարծում եմ, օրինակ Նիկոլ Փաշինյանի հետ անձնական որևիցե խնդիր չկա։ Ռուսաստանի հետ, եթե մենք վերցնում ենք, որ Ռուսաստանը գերտերություն, ինչպես եւ Միացյալ Նահանգները, ինչպես եւ ասենք եվրոպական հզոր երկրները, Գերմանիան, իրենց համար տարբերություն չկա ում հետ աշխատեն։ Եթե դա չի հակասում իրենց շահը, որովհետև յուրաքանչյուր երկիր առաջին հերթին իր շահերն է սպասարկում։ Առավել ևս աշխարհակաղակական երկրները, որոնք բացի այն, որ իրենց երկրի ներսում են իրենց շահերը սպասարկում, իրենք սպասարկում են նաև այն ռեգիոնում, որտեղ իրենք գտնվում են, իսկ որոշ դեպքերում նաև ամբողջ երկրագնդի վրա։ Հա, օրինակ, բնականաբար նույն Սիրիայի հարցով Պարսկաստանի հետ խնդիրը այն է, որ Պարսկաստանը, հա, Իրանի հետ, գիտենք, չասեմ վերջի տարիներին, որովհետև այնտեղ կան կոնկրետ բուն Իրանի շահեր։ Նույնը Ռուսաստանի շահեր, նույնը Միացյալ Նահանգների շահեր։ Այստեղ ամեն մեկը իր շահերն ունի, եւ այդ շահերի հետ բախման ընթացքում պետք է անել այն քայլերը, որպեսզի առավելագույնս Հայաստանի համար, հա, Հայաստանի շահերի համար քաղել, ոչ թե առավելագույնս բոլորի հետ վատանալ։ Սա է խնդիրը։ Մի քանի օր առաջ Ռուսաստանի Դաշնություն այցեր կատարել նաև Ալիևը, Ադրբեջանի նախագահ։ Արդյոք դա կարող է կապվածնել նաև այդ այցի հետ ինչ-որ պայմանավորվածություն։ Չի բացառվում, որ դա Արցախի հիմնարարի հետ կարգավորման հետ էլ լինի, որովհետև նույն Ալիևն էլ երրորդ անգամ էր վերջի շրջանում էլի հանդիպում Վլադիմիր Պուտինի հետ։ Իհարկե չեմ բացառում, որովհետև այդ հարցը արդեն ընդհանուր առմամբ, տեսեք, սովորաբար նման հարցերը փորձում են միջազգային հանրությունը լուծել տվյալ երկրներում ընտրություններից հետո։ Ենթադրվում էր, որ երբ Սերժ Սարգսյանը կդառնա վարչապետ, իսկ Ալիևն էլ 6 ամիս շուտ գցեց ընտրությունները ապրիլին, որպեսզի ինքն էլ ընտրվի եւ ընտրվեց, որ ավելի հեշտ շարունակեն բանակցությունները, հա, ավելի հեշտ աշխատեն Մինսկի խմբի համանախագահողները, բայց եղավ այն ինչ եղավ Հայաստանում, եւ բնականաբար պետք է ինչ որ մի պայից նորից փորձեն վերսկսեն։ Չի բացառվում, որ նաեւ այդ հարցն է դրված սեղանը լինելու։ Ալիև այդ հանդիպումից հետո, Պուտինի հետ հանդիպումից հետո ասաց, որ միջայս մեր զենքի վաճառքի այդ գումարը գերազանցել է $5 միլիարդ եւ զենքի մատակարարումները Ադրբեջանին շարունակվելու են։ Արդյոք մենք չունենք հակազդման միջոցներ այդ ուղղությամբ, որպես զենք։ Ես չգիտեմ, մենք ունենք թե չէ, այնտեղ կան խնդիրներ, որովհետեւ եթե չեմ շփոթվում, նույն Միացյալ Նահանգները արդեն սանկցիաներ են կիրառում, որ այն երկրների նկատմամբ, ովքեր զենք գնեն Ռուսաստանից, թե եթե չեն էլ կիրառում, արդեն պատրաստվում են կիրառել, ես ուշադրություն չեմ դարձրել, այստեղ եւ միջազգային խնդիրներ կարող են լինել, եւ Հայաստանը փորձի հակազդել, իհարկե պետք կկարողանա, թե չէ, այլ սակայն դա կարծես չի ստացվում։ Դա չի ստացվում այն ժամանակ էլ, որովհետեւ մինչ հեղափոխությունը Սերժ Սարգսյանի իշխանության օրոք էլ այդ հարցը բազմիցս բարձացվեց,
որին ռուս պաշտոնյաները ասում էին, որ դա բիզնես է, բայց հետո մի փոքր ավելի սրվեց ապրիլյան պատերազմից հետո, կարծես թե կանգ էր առել այդ պրոցեսը, հիմա երբ նման իրավիճակ է ստեղծվել հայ-ռուսական հարաբերություններում, ռուսների ձեռքերը կարող են եւ ազատվել, չի բացառվում։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան, հիշեցնեմ, որ այսօր մեր տաղավարում զրուցում ենք գաղտնի տեխնոլոգ Կարեն Քոչարյանի հետ։